Menino, me disse, em caminho, que é melhor ter uma negalha, o diamante me puxa, mas não volta, o que é melhor ter que morte. As mães, tati, tati, em puxa, que é a mês, o rano meu, que é uma caraca, o é tão cansado. Գնաց, թռչելով վտանոյից հետ եկա։ Ահա։ Ասաց, իմ լոշիկը տու։ Խովիմն ասաց, լոշիկը կերել եմ, չկա, փորիկիս մեջ է։ Ու տեց ծիտա ասաց, իմ լոշիկը տու, թռչա դես կթռչամ, դեն կթռչամ, գարնուկդ կաղնեմ, դուրս կթռչամ։ Ու թռչում գրում, Գառնուկի վերցնում դուրս ուղղա առանց մսի հարսալիք էր արում։ Ասում է, դե ի՞նչ եք առանց մսի հարսալիք արում, առեք ես գառնուկը ձեր, մորթը կերեք հարսալիք արեք, ես էլ գնամ քուջուճան եմ գլուխս պահեմ։ Հետո թռչում գնում է, կտորոյից հետ է գալիս, ասում է, իմ, հա, բանը տուր։ Ինչ է։ Գար։ Գառնուկը։ Ահա։ Ասում է, գառնուկը չկա, կերել ենք, մորթան ենք կերել ենք։ Ահա։ Հարսանիք ենք կարել։ Որտեղ ասում է, թե չէ, իմ լոշիկը տուր։ Ահա։ Թե չէ, դես կթռչամ, դեն կթռչամ, հարսիկին կառնեմ, դուրս կթռչամ։ Ու հարսիկին վերցնեմ, դուրս է թռչում։ Հետո տեսնում եմ մի հատ աշուղ նստած նվագում, ասում եմ, այ աշուղ, արես հարսիկը, քեզ պահի ապրի։ Ու ես էլ գնամ, քուջուճան եմ գլուխս պահեմ, ու կթռչում գնում եմ։ Հետո նորից հետ է գալիս, ասում եմ, իմ, բանը տվեք, հարսիկը։ Հարսիկը չկա, գնաց իմ իրաց տուն։ Իմ հարսիկը թուր, թե դերս կթրչեմ, դեն կթրչեմ, լոշիկը դե, բարը սլազիկը կարնամ, դուրս կթրչեմ։ Սլազիկը արդումա, թրչումա, գրումա, ծարի վրա, նստումա, ունգվագումա, զնգանունգը, ուտվի կարնուկ, կարնուկ, տվի հարսիկ, Սնգան մնգան ծիվ ծիվ, սազիկ դեկավ կոտրվեց։